Շանթը ժամկետային զին ծառայող էր, 8 ամիս էր ծառայության մեջ, 20 թվականի հունվարի 8-ին էր զորակոչվել, ծառայում էր Կապանի հրետանային զորամասում. Իրենց գունդը տարին 2 անգամ իրենց զորավարժությունները Ջաբրայելում ջրականում էին անցկացնում, ու սեպտեմբերի արդեն առաջի շաբաթը գունդը տեղափոխվել էր այնտեղ, այո, իրենց հերթական զորավարժություններն անցկացնելու. Շանթ մինչ այդ որոշակի խնդիրներ ուներ առողջական և հոսպիտալում էր այստեղ, կենտրոնական հոսպիտալում. Սեպտեմբերի 11-ին միանգամից հոսպիտալից տեղափոխվեց ջրական, միացավ իր ընկերներին և փաստորեն հենց պատերազմի մեկնարկից եղել են այդ ամենաթեժ կետում ջրականում իրենք, ու Շանթը հետո արդեն Շանթի զոհվելուց օրեր հետո, երբ անձնական իրերն էինք փնտրում Շանթի և որոշ անձնական իրեր գտանք, որոնք իր գրպանում էին եղել, հայնց այդ գրպաններից նոթատետր փոքրիկ բլոկնոտ էինք անել, որտեղ որ մեզ համար բացահայտում որպես, պարզվեց, որ Շանթը որոշակի գրառումներ է արել պատերազմի օրերին։ Ինչ էր պատմել։ Ու գիտեք, դա ավելի շատ պատմել չի, ինքը որ կարդում ես, թե գեղարվեստական գիրք լինի, ես դա կոչում եմ պատերազմական խրոնիկա ամբողջությամբ, այդտեղից պարզ դարձավ, որ սեպտեմբերի 25-ից երեկոյան արդեն տագնապիտակ են եղել և արդեն պատրաստ, չնայած ինչպես որ ինքն է գրում, իրավողության մասին ոչինչ չգիտեինք, ու շատ պատկերավոր գրառումներ ունի իհարկե, շատ բաներ կան գրված, այդ ամբողջ տեղը են գտել Շանթի գրքում, որը տպագրվեց Շանթի զոհվելուց հետո, Շանթը գրառումներ էր անում ընդհանրապես վաղ տարիքից, իր մտքերն էր գրառում և գիրքը երբ տպվեց, մենք որոշեցինք, որ ամբողջ իր այդ նոթատետրը պատերազմական պիտի լինի գրքում և իր ձեռագիր տարբերակում և տպագրված։ Ինչպես վերնագրվեց գիրքը։ Խոսողը չգիտի, իմացողը չի խոսում։ Շանթը այդպես տարիներ առաջ իր ինստագրամյան էջում իր նկարներից մեկի տակ այդ գրառումներ արել և մենք գիրք վերնագրեցինք հենց այդպես, խոսողը չգիտի, իմացողը չի խոսում։ Կոնկրետ դեպքը երբ է եղել, ինչ հանգամանքներում են զոհվել։ Շանթը զոհվել է հոկտեմբերի 10-ին առաջին հայտարարված հրադադարից րոպեներ անց, ժամը 12-ին, երբ հրադադարը հայտարարվել էր, մոտ 20 րոպե, կես ժամ չանցած առաջի խախտումներից հենց զոհվել էին ամբողջ իրենց դասակով, Վահեն Շանթի մարտական ընկերն է, որ այդ ընթացքում իրար հետ կողքի են եղել։ Շանթ վիրավոր է եղել, վիրավորներից 3 վիրավոր են ունեցել, շուրջ ժամ ու կես կենդանի եղել, մինչև հոսպիտալ, ամենամոտ պարզապես Պուշկետ հոսպիտալը Իշխանաձորն է եղել, որը իրենց տեղակայման վայրից 100 կիլոմետր հեռու, և մինչև հասցրել են, մինչև հոսպիտալ արդեն հոսպիտալում։ Հրազենային վիրավորում ես տացել, թե… Չէ, աթսը իրենց աթսն է հարված է եղել, իրենց փոսի իրենց զինամթերքի վրա, այդտեղ կուտակված զինամթերքն է իրենց եղել, որտեղից էլ և աթսն հարվածել է, բեկորային վնասվածքներ։ Ընդհանրապես կապի դուրս եկել է ձեզ այդ ընթացքում։ Մշտապես, Շանթը իհարկե ոչ ամսի 27-ին, ամսի 27-ին կավատերազմի լուրը ստանալուց հետո Շանթից էլ լուր չունեինք, շուրջ 24 ժամ, ընդհանրապես ոչ մի բան, շատ լուսադեմին նոր ընկերուհուն էր
գրել, որ չպատասխանես, ամեն ինչ նորմալ է, մերոնց ասա, որ լավ եմ, հենց հարմար լինի, կզանգեմ։ Դրանից հետո մինչև ամսի 10-ը, վերջին զանգը ամսի 9-ին է եղել, գրեթե ամեն օր, իհարկե տարբեր ժամերի, զանգել է շատ կարճ ժամանակով, զանգել է պարզապես ասել, որ լավ է, անգամ այն վիճակներ այնպես էր, որ երբևէ չէիր հասկանա արդյոք որտեղ է, ու միշտ դնում էի հեռախոս, ու միշտ զարմացած ասում ենք, ոչ ձայն կա, որ ոնց է, որ իրականում այն ամենի մասին, ինչ որ հետո մենք կարդացինք, ու այն ամենի, ինչ որ իմացանք հետո Շանթի նոթատետրից, այդ ամենի մասին Շանթը չի խոսել ընդհանրապես իր զանգերի ընթացքում։ Իսկ ինչ հասկացաք, որ նա օրինակ բոլոր օրերին մասնակցել է թեժ մարտերին։ Բոլոր օրերին, բոլոր օրերին, ամսի 25-ից փաստացի սկսած, ամսի 27-ից արդեն պատերազմի մեջ, մինչև վերջի պահը, առանց քուն, առանց դադար, օրեր շարունակ սոված, հիմա Շանթի մոտ տեսնում եք նուր է դրված, Շանթը գրառում ունի իր նոթատետրի մեջ, որ առաջի արկը, որը իր ուղությամբ նախ մինչև այդ գրված էր, որ քանի օրեր ոչինչ չընդունած ստամոքսը ու լրջությունը պատերազմի ու նռնենին, որը որ իրենց պահում էր այդ մի քանի օրը, նռները, որով իրենք սնվում էին, և առաջի կրակող արկը իր վրա վերցրեց նռնենին, ինձ գտցեցի գետնին, և կանչեցի ընկերներին, չորսն էլ լավ էին, ամեն ինչ նույնն էր, միայն նռնենին չկար, նրա փոխարեն սև ծուխեր բարձրանում, կարծես թե ընկեր էի կորցրել, գնացի ու դեմք սկսեցի մաքրել քաղցր կարմիրից, ինքը շատ ավելի գեղեցիկ է պատկերավոր է նկարագրել այդ ամենը, ու այդտեղից հենց պարզ դարձավ, որ իրականում սնունդ չեն ունեցել սկզբի օրերին, և սոված են եղել, և նուրն է այդտեղի, որը որ շատ է, որ կարողացել են պահել, իրականում հասկացանք, որ մենակ են եղել շատ ժամանակ, այդ գրառումների մեջ նաև կա այդպես, որ ուտում էինք մեր վերջին հացի կտորները և հայհոյում սպայական անձնակազմին։ Այն, որ 4 տանկ են խփել, մի խոսքով այդպես ինքը հասցրել է այդ մի քանի օրերում, որ վիրավոր ա եղել սկզբ, առաջին երրորդ օրը ոտքից վիրավորում ա ստացել, բայց մեզ չէլ ասել դրա մասին, այո, և գրել էր, Աստված հետս էր, մի փոքրիկ քերծված կստացած աղծնկից վերև, և չի ասել մեզ դրա մասին, դա էլ ենք իմացել իր գրառումներից։ Երևանից է, հա, ինքը։ Այո։ Այսինքն 18 տարեկան էր, չէ՞։ 18 տարեկան էր, ֆրանսիական համալսարանի ուսանող էր, մեկ կիսամյակ հասցրել էր սովորել։ Ինչ էր ուզում դառնալ։ Մարկետոլոգ։ Իհարկե երազանքը միշտ իր ու ցանկությունը, ռեժիսորն լինելն էլ և կինո նկարելը դեռ վաղ տարիքից, ու երևի դա հենց իր այդ մտքեր, ստեղծագործ տեսակներ, հետո վերջին տարիներին մտածեց, որ Հայաստանի համար մի քիչ ակտուալ մասնագիտություն չէ, և որոշեց ուսուցանել ֆրանսիական համալսարանի մարկետինգի ֆակուլտետում, բայց իր կինո նկարելու միտքը երբեք չէր թողել, ու ասում էր, ես նկարելու եմ իմ ֆիլմը։ Իսկ հնարավոր է, որ իր գրած պատմվածքների հիման վրա ինչ-որ կինոնկարներ նկարվեն։ Չի բացառվում, որովհետև իրենք այնքան պատկերավոր են, և երբ շատերը, և նաև Տեր Հարությունը Ավանի թեմից, երբ որոշ բաներ իր համար ընթերցեցինք, ինքն ասեց, Շանթը նկարել է իր կինոն, ինքը գրել է սցենարներ, որոնք արդեն ֆիլմ են, ինչի մասին է խոսքը։ Չի բացառվում, որ նաև նման բան լինի։
Տիկիները, պատերազմից երկու տարի անց ձեր զգացողությունները, հա, մեր երկրում ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Պատերազմը չի ավարտվել, այսինքն այնպես չի, որ երկու տարի անց բան է փոխվել։ Ի սկզբանե երկու տարի առաջ էլ և մինչև այսօր պատերազմը շարունակվում է ցավոք սրտի, և իրականում շատ ծանր է գիտակցելը դա, և ընդհանրապես հասկանալ, որ մենք դեռ շարունակում ենք դրա մեջ լինել, և Եռաբլուրը մեծանում է, և այլ պանթեոններ են մեծանում, և մենք շարունակում ենք սերունդ կորցնել։ Պատերազմը չի ավարտվել, ցավոք, և ցավոք ես անգամ չգիտեմ, չեմ կարողանում ընկալել և հասկանալ, ինչ է արվում, որպեսզի այս իրավիճակից դուրս գալ, և այսօր իրականում մենք շատ ավելի լուրջ խնդրի, մենք երկիր, Հայաստան, հայրենիք կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած, և այսինքն հասել ենք այն կետին, որ դու գիտես, որ դու ունես անելիքներ, բայց չգիտես անես, դա թե չանես, չգիտեմ, և պետք է արթնանալ ուղակի, արթնանալ և փորձել արթուն գործողություններ անել, կարծում եմ։